Բարև ձեզ, այսօր սպես շատ արևոտ օր է, բայց փետրվարն է դեռևս, ձմեռը չի վերջացել ու այստեղ ահավոր ցեխոտ է, որտեղ ձյունը ուրախացրեց մեզ, երկու օր ձյուն եկավ ու հիմա հալում է ձյունը, որտեղ բավականին դուրսում տաք է, ու մենք այս ձմռան վերջին որոշեցինք, որ պետք է տները վերանորոգենք, սկսել ենք, այո, վերանորոգման աշխատանքներ ու հիմա մի քիչ շատ խառն ենք, այսպես, հիմա երեկ էի որոշել նկարեի, այդ սկիզբը ոնց ենք ամեն ինչ քանդում, հանում դուրս, բայց երեկ այնքան զբաղված ու խառն էի, որ չստացվեց նկարել, բայց այսօրվանից սկսած կնկարեմ ու ցույց կտամ, թե ամեն օր ինչ փոփոխությունների է ենթարկվում մեր տունը, հնարավոր է ոչ ամեն օր տեղադրեմ բլոգ, բայց մի քանի օր իրար հետևից կնկարեմ ու կդնեմ, հուսով եմ ձեզ էլ հետաքրքիր կանցնի տեսնել, թե ինչպես էր և ինչպիսին դարձավ մինչև վերանորոգումը ու վերանորոգումից հետո, հիմա գնում եմ Մարիամի հետևից, Մարիամին խնդրել եմ, որ իմ աշխատավայր գնա, այսօր աշխատանքի չեմ գնացել, որտեղ անհնար էր աշխատանքի գնալը, իմ հաշվին մնացել եմ տանը, Մարիամը հիմա իմ աշխատավարում սպասում է, ինձ դասերը վերջացրել է, գնա իրան բերեմ ու անցնենք առաջ, տեսնենք էլ ինչ ենք անում այսօր։ Արդեն մասնակի քանդել ենք, սա մեր ննջասենյակն է, էր այստեղ այսպես, հատակի մի մասը քանդել են, արի դուրս արի իրը, սա մեր հյուրասենյակներ, այստեղ էլ են քանդել, սա Սկիսուրիս ու Սկեսարի սենյակներ, հերս բացիցը դեռ չենք իջացրել բատից, բայց կանենք, արդեն 2-3 օրը մեր վերանորոգումը սկսել ենք ու շատ ահավոր կեղտոտ փոշոտ խառը վիճակ է մեզ մոտ, ասել եմ, որ մի քանի օր նկարելու եմ, նույնիսկ միևնույն մի տենց ամսի չափով նոր մի բլոգի մեջ կտեղավորեմ, սա մեր ավտոտնակն է, ավտոտնակից ենք մոտ կգործում տուն, հիմա գնանք, ես էլ չեմ տեսել ինչ են արել տանը, գնամ տեսնեմ այսօր ինչ են արել, այստեղ մենք պատն էինք, այս պատն է քանդվել, սայլ է քանդվելու, այս պատը ինձ թվում է ամբողջությամբ է քանդվել, այս ամեն միջանցքն է, հիմա գնանք տեսնենք այստեղ ինչ են արել, քանդել են ամբողջությամբ հատակը, հյուրասենյակը քանդել են, այստեղ այսպես, ներս մի մտի, չի կարել, սա ննջասենյակն է, որ արդեն հատակը համարյա պատրաստա, բացի այս սենյակից մնացածը փոխվում է, տվեց սենյակը համարյա կիսասարքած վիճակում էր, սա այլ խոհանոցն էր, այստեղ դեռ բաներ կա չի հանվել, ավել է սկսել ենք մեր վերանորոգումը, սոր աշխատանքից հետո եմ եկել, ուրենք հասել մենք անցնկացրել հոսանքը ու հավաքել ենք առաստավները ու հիմա արդեն այդ հոսանքի տեղին է փակվում, սենյակներ կան, որ արդեն ոնց որ փակ են, ու
նախատեսած է որտեղ ինչա դրվելու, ոնց է լինելու, ու ես հուսով եմ, որ ոչ մի բան ընթացքում չեմ մոռացել, որովհետև այս պահը շատ կարևոր է ու հետո հաստատ էլ փոխելու ենթակա չի լինի։ Այդպես շարունակում ենք մեր տան վերանորոգումը 20 օր արդեն, ու մենք հասել ենք այ այստեղ։ Այստեղ էլի բաներ կա, որ պետքա փոխվի, ու ընթացքում դա էլ կարվի։ Այդպես ավելի ակնհայտ փոփոխություն երևի կսկսենք նկատել, երբ որ արդեն պատերը սկսի ներկվել, պառաստաղը ներկվի, ու իմաստ չունի մոտակա մի քանի օրը նկարել, ինձ թվում է։ Այսօր մեր դռներն են վերել, պատվիրել էինք դոմուսից, ու մոտ օրերս երևի կտեղադրեն։ Ընթացքում կնկարեմ մեկ էլ այն ժամանակ, երբ որ ավելի ակնհայտ փոփոխություն կլինի։